Ankara'da artan mi kanıyor şarunak Hayasani Hoşuragün volortnerit meke katnartsnaberutuna lurç problemi araç ekangnat yev zırkvats e Rusalani darshnutyun artanman hnaravorutyuni Duk misht şat barter tveri masin ek khorum gegechik Ելույթներ եք ունենում, բայց կրկնում եմ, մի քանի օր շարունակ Հայաստանի կարևոր արտանող ոլորտներից մեկը զրկված է խոշորագույն շուկաներից մեկ արտահանում կատարելու։ Ի վերջո երբ է լուծվելու այդ թնջուկը։ Հիմա դուք կարող եք ել որ պատճառներ ել թե խախտումներ եղել, այդ ամենը հասկանում եմ, բայց ի վերջո ոլորտի պատասխանատու իբրև երբ է լուծելու, ոչ թե ինչ եք անում, այլ երբ է լուծվելու հարցը։ Պարոն Մանուկյան, մենք երեք մանրամասն քննարկեցինք այդ հարցը, բայց քանի որ դուք հարցը կրկնում եք, ես էլ պատասխանը պետք է կրկնեմ։ Առաջինը, որ երեք նշել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, այն որ մեր գնահատմամբ սա ԵԱՏՄ առևտրի խոչընդոտ է եւ մենք այս հարցը հիմա քննարկում ենք գործընկերների հետ։ Այսինքն այն կարգավորումները, որը Ռոսելխոզնադզորը տվել է, այսինքն արգելքը, որ դրել է, դա հակասում է ԵԱՏՄ ներսում առևտրի կանոններին, եւ մենք հիմա այդ հարցը քննարկում ենք մեր գործընկերների հետ։ Բացի այդ, նաեւ բանակցություններ են վարվում հասկանալու, թե ինչ կարգավորումների միջոցով մենք կարողանանք հնարավորինս արագ եւ չդիմելով ԵԱՏՄ ստանդարտ գործընթացներին լուծել ես հարցը, ասել, որ ինչ-որ ժամկետ ես չեմ տա, մենք աշխատում ենք, պետք է փորձենք հնարավորինս արագ բացել, բայց նաև ձեզ ուզում ասել, որ երբ որ դուք ասում եք… Առաջարկում եմ արձագանքից հետո, էլի բանկերը, համեցեք։ Պաստորենը ինչպես շատ հաճախ է լինում կառավարության գործունեության, էլի մեղավորը ռուսներն են, հասկանում եմ, բայց նորից կրկնում եմ, ժամկետների մասին դուք հստակ չեք կարող որևէ բան ասել, մեկնաբանություն իբրև կասեմ մի բան, այս ազգային ժողովի այս դահլիճում տարիներ առաջ, երբ որ կառավարությունը էլի գեղեցիկ թվերի մասին էր խոսում, հանգուցյալ մեր ընկեր Վահան Հովանեսյանը մի արտահայտություն արեց, որը մնաց քաղաքական արտահայտությունների անթոլոգիայում, եթե ամեն ինչ այսքան լավ է, ապա ինչու է այսքան վատ։ Պարոն Մանուկյան, ես ուզում էի իմ վերջի միտքը, որ ուզում էի ասել, հետևյալն է, որ այո, գյուղատնտեսությունը խոշոր ոլորտ է, բայց այնուամենայնիվ ոչ ամենախոշորը, եւ կաթի արտադրություններ գյուղատնտեսության մեջ ամենախոշոր կտորը չի, այսպես ասած, այնպես որ առաջարկում եմ չդրամատիզացնել իրավիճակը, եւ նաեւ պետք է ասեմ, որ ընդհանրապես անցած տարի ԵԱՏՄ շուկա արտանել ենք 18 միլիոն դոլարի կատնամթեր, որը մեր արտանման ծավալի 1%-ից էլ քիչ է, այսինքն… Մի խոսեք դեր, այսինքն մենք այստեղ չունենք այսպիսի դրամատիկ իրավիճակ, որը որ դուք ներկայացնում եք։ Ինչ վերաբերում է ձեր դիտարկմանը, որ ամեն ինչ այսքան վատ է, ապա ես ձեզ առաջարկում եմ ուղղակի վիճակագրական ծառայության կողմից հրապարակված թվերը համեմատել նախորդ 15 տարվա թվերի հետ և փորձել գտնել նմանատիպ լավ թվեր։ Շնորհակալություն։